Ձեզ ներկայացնում Vega.am պաշտոնական կայքում ապարիկ օնլայն գնում ներկատարելու կարգը։ Մուտք են գործում Vega.am կայք։ Ընտրում մեզ անհրաժեշտ մոդելը նշված ապրանքատեսականոց։ Սեղմում պատվիրել տողը։ Ստուգում նշված մոդելն ու քանակը։ Սեղմում ենք պատվիրի ձևակերպում տողը։ Պարզեցված եղանակով առանց գրանցվելու անցնում ենք առաջ, լրացնում անձնական տվյալները։ Այնուհետև վճարման եղանակը դաշտում նշում ենք օնլայն ապարիկ, որից հետո ձեզ մնում է ընդամենը ուղարկել այստեղ նշված պահանջվող անձնական տվյալները այս էլեկտրոնային հասցեին, հաստատել պատվերը և մեր օպերատորը կապ կհաստատի ձեզ հետ։ Մաղթում ենք հաճելի գնումներ։